Աշխարհի 12 ամենահարուստ կանայք, ինչ տեսք ունեն նրանք եւ ինչով են վաստակել իրենց միլիարդները։ Ներկայացնում ենք աշխարհի 12 ամենահարուստ կանանց։ 12. Շեյխա Մոզա, Կատար, տարիքը 58, կարողությունը 10 միլիոն դոլար։ Շեյխա Մոզա բինտ Նասեր Ալ-Միսնեդը Կատարի Էմիրի երկրորդ կինը եւ 7 երեխաների մայրը։ Նա ակտիվորեն մասնակցում է երկրի քաղաքական եւ հասարակական կյանքին, ուշադրությունը դարձնում գիտությունների եւ տեխնոլոգիաների զարգացմանը։ 11. Իվանկա Թրամփ, ԱՄՆ, տարիքը 35, կարողությունը 740 միլիոն դոլար։ ԱՄՆ-ի արդեն հեռացող նախագահ Դոնալդ Թրամփի ավագ դուստրը մի քանի ֆիրմա ունի, հաջողությամբ բիզնես է վարում, մասնակցում է հեռուստահաղորդումների, գիրք էր գրել։ 13. Պան Սիհո, Չինաստան, տարիքը 54, կարողությունը 3.4 միլիարդ դոլար։ Չինաստանում խաղային կայսրության տեր Ստենլի Հոյի դուստրն է, ունի 16 եղբայր և քույր, բայց միայն նա սեփական միլիարդներ վաստակեց։ Այսօր նրա կարողությունը զգալիորեն գերազանցում է հոր ունեցվածքին։ 9. Մարգարիտա Լուի Դրեյֆուս, Ֆրանսիա, տարիքը 55, կարողությունը 5.3 միլիարդ դոլար։ Ամուսնու մահից հետո ժառանգություն ստացավ Օլիմպիկ ֆուտբոլային ակումբը, ներկայումս սեփական ընկերության գլխավոր տնօրենն է, նորից ամուսնացավ, 2 երեխա ունի։ 8. Քերի Պերոդո, Սինգապուր, տարիքը 66, կարողությունը 5.3 միլիարդ դոլար։ Մի քանի միլիարդ դոլար ստացավ ամուսնու մահից հետո։ Հուբերտ Պերոդոին էր պատկանում խոշորագույն մասնավոր նավթային ընկերություններից մեկը, հիմա ընկերությունը նրանց որդին է գլխավորում։ Քերին բարեգործությամբ է զբաղվում։ 7. Շարլոտա Կազիրագի, Մոնակո, տարիքը 31, կարողությունը 5.7 միլիարդ դոլար։ Մոնակոյի գահի հավակնորդների հերթում 8-րդն է։ Գրեյս Քելիի թորնոհին որպես լրագրող է աշխատում, ազատ ժամանակ դիասպորտով է զբաղվում։ Քրիստի Ուոլթեն, ԱՄՆ, տարիքը 68, կարողությունը 6.1 միլիարդ դոլար։ Walmart համաշխարհային ցանցի ժառանգի Այրին է, աշխարհի ամենահայտնի կին բարեգործներից է։ 5. Այրիս Ֆոնդբոնա, Չիլի, տարիքը 74, կարողությունը 13.7 միլիարդ դոլար։ Ժառանգություն ստացավ ամուսնու մահից հետո, ընտանեկան բիզնեսը ղեկավարում։ 4. Լորեն Փաուել Ջոբս, ԱՄՆ, տարիքը 53, կարողությունը 20 միլիարդ դոլար։ Apple-ի հիմնադրի Այրին շարունակում է վարել ընկերության գործերը և լրջորեն բարեգործությամբ է զբաղվում։ Սյուզաննա Կլաթեն, Գերմանիա, տարիքը 55, կարողությունը 22.5 միլիարդ դոլար։ Նրան և եղբորն են պատկանում BMW-ի կամ այսպես ասած BMW-ի բաժնե Տոմսերի կեսը, տեղագործական ընկերության ղեկավար է, հաջողությամբ բիզնես է վարում, ազատ ժամանակ ընտանիքի հետ է անցկացնում։ 2. Էլիս Ուոլթեն, ԱՄՆ, տարիքը 67, կարողությունը 38.7 միլիարդ դոլար։ Walmart ցանցի հիմնադրի դուստրն է, արվեստով է հետաքրքրվում, սեփական հավաքածու է հավաքում։ 2011 թվականին բացեց ամերիկյան արվեստի թանգարանը։ Եվ առաջին հորիզոնական, Լիլիան Բետանկուր, Ֆրանսիա, տարիքը 94, կարողությունը 43.1 միլիարդ դոլար։ Լորեալ կայսրության ժառանգորդուհին զբաղվում է սեփական բարեգործական հիմնադրամով և շարունակում է աշխատել։